հիմա ձեր պահանջում ուզում եմ պահանջը կարճապես թող մենք կարում ենք Արցախը փրկենք մենք կարում ենք Արցախը փրկենք չենք թող հայրենակիցներին ով չի կարող թող դուրս գա թող եկողը գա գլխավոր հրամանատար անտամ եք պատրաստենք ամեն չի կարող մենք կարում ենք անենք թող մեզ զինեն մեզ ոչ եք փրկենք այդ 120,000 արցախցիները այսինքն ճիշտ եմ հասկանում դուք որ գնաք Արցախ Լաչինի միջանցքը բացելու Այո մենք գիտես ինչ պատերազմ ենք ուզում մենք հենց պատերազմ է էլի ամեն օր զողուն ենք ամեն օր զողուն ենք դա պատերազմ է մենք ամեն օր աղոթում ենք որ պատերազմը սկսի այստեղ այդ տղեկ են կանգնած հենց հիմա Հիսուս Քրիստոսի հետ եկել ենք ստեղ ու աղոթում ենք որ հենց հիմա պատերազմը սկսի որովհետև կները քազանակը որովհետև մեր ինքնասիրությունը թողել ենք ընդ եկել ենք ու մա պետք մեր ապրել ընդհանրապես